Filip, du ինձ շանտաժ ես անում։ Տեղ բարձրացի կարպիչ, ես միայն քեզ իմ մտքերն եմ հայտնում։ Ընդամենը մտքես է փոխանակում։ Դու լսի է, Ֆիլիպ, Ամերիկան այդքան հեռու չի։ Տես կհասնեմ այդեղ ու գլուխդ կպոկեմ վրիցդ։ Գալուց առաջ նախորդ տեղ, բայց որ լավ պատրաստություն տեսնեմ։ Դու լսի է, հասար Ամերիկա Յուրիկի հետ ախպերացար արդեն։ Կարպիչ, եթե ցանկանում ես որ առաջվա պես Յուրիկի մոր մահվան մանրամասները միայն ինձ ու քեզ հետ լինեն։ Նապաստիված է Սպարտակ Բալայանի դեմ արված բողոքդ ետ վերցնել և ասել, որ դու իր մեղավոր կատարվածի համար, որ քո կողմից թույլ տված անզգուշություն էր։ Սա է իմ պահանջը, Կարպիչ, դու ընդառաջես գնում իմ խնդրանքին, իսկ ես շարունակում եմ սրբազան ձևով պահպանել մեր սրբազան գաղտնիքը։ Լսի, այդ չստացված ինտելիգենտ, կարող ես ինձ ասել, ինչի դիմացես Յուրիկին ձեռք բռնում։ Դու եւս մեկ անգամ ապացուցեցիր, որ ես ճիշտ եմ վարվում, դաժե Յուրիին օգնել, չստացված մարդ։ Լսի, դու մոռանում ես, որ դու ես ինձ հետ եղել, ու Յուրիկը հավասարաչափի մետևից ընկնելով, քո հետևից էլ անկնելու։ Յուրին ուղղակի կսպանի քեզ։ Իսկ ինչի ինձ ու ոչ թե քեզ։ Ո՞նց ես ապացուցելու, որ մորը ես եմ սպանել, ու ոչ թե դու։ Ես կապացուցեմ, ոպեր։ Ինչի համար ես դու այդ ամեն ինչ անում։ Յուրիկը քեզ ինչ է խոստացել, այ միջակություն։ Այդ չստացված մարդ, այս վիրավորանքների համար ես քեզ վաղուց պետք է Յուրիի ձեռքը հանձնեի, որ գնահատեիր ինձ։ Լավ, հանձնի, հանձնի ինձ, Ֆիլիպ, քո անկարևոր անձին ինձնով կարևորություն տուր, բայց հիշի, եթե նույնիսկ Յուրիկը քեզ չբռնի, ես կբռնեմ քեզ ու հարցերդ տեղում կլուծեմ։ Եթե Յուրին քեզ ոչ թողնի, կանես։ Դո պետք լինի Յուրիկին էլ կտրորեմ ու կանցնեմ, դու իմ հնարավորությունները գիտես։ Ես ավելի անվերադար եմ, Կարպիչ, ժամանակ ունես մտածիր ու ինձ տեղեկ վայր։ Տեսնես ես ինչի շուրջ են իրար հետ պայմանավորվել, ինչ են ուզում գլխիս սարքել, ուզում են փոսս փորեն, ես ձեր փոսը փորեմ։